ուզում ողջունել ձեզ ցերեկույթին, ուզում շնորհակալություն հայտնել հյուրընկալելու համար։ Սա Հայաստանում աննախադեպ խաղամասեր միջոցառում է, և ես շատ հպարտ եմ, որ այս միջոցառումը կայանում է, որ մենք այսօր հավաքվել ենք մեկ հարգիտակին երկրում, իմ երկրի մայրաքաղաքում, և ես արդեն հասցրեցի զրուցել իմ շուրջը գտնվող հյուրերի հետ, ովքեր իրենց իսկապես լավ են զգում մեր երկրում, և ես դրա համար հպարտ եմ։ Ես ուզում եմ մեզ մաղթել բարի ժամանց, և ուզում եմ բոլորս պատկերացնենք, որ այսօր մենք ունենք մի քանի ժամ իսկապես լավ ժամանակ անցկացնելու, իրար ճանաչելու, իրար հետ ուղղակի ուրախանալու, 2023 թվականը ճանապարհելու և 2024 թվականը դիմավորելու լավ տրամադրությամբ։ Եվ մենք այսօր ինքներս մեզ և ամբողջ աշխարհին ցույց կտանք, թե ինչպես կարող են բարեկամաբար ուրախանալ ամենատարբեր երկրների և ազգությունների ժողովուրդները միասին։ Եվ այսօրվա մեր միջոցառման մեջ ուզում եմ դնենք սիմվոլիզմ այս մեր անհանգիստ ու խառը աշխարհում, և այդ սիմվոլիզմը լինի այն, որ մենք կարող ենք, մենք ունենք սիրո կարիք, ջերմության կարիք, իրար բարի խոսքեր ասելու, իրարից բարի խոսքեր լսելու և իհարկե խաղաղություն զգալու և խաղաղություն տարածելու կարիք։ Ես մեզ մաղթում եմ հաջողությամբ կատարել նաև այդ միսիան։ Հիաստափենք և մեզ բաց կան, և դրա համար ուզում ենք ժողովրդին շնորհակալություն հայտնել այդ ամեն մարդը, որ դաժե մի փոքր ներդրում ա ունեցել իմ կյանքում, երբ որ ես գտնվել եմ իմ ծնողներից, իմ հայրենիքից 6000 կիլոմետր հեռու օտար երկրում, որ այսօր դարել է իմ հայրենիքը, իմ երկիր, իմ ժողովուրդ։ Կեցեք Հայաստանի Հանրապետություն, կեցեք հայ ժողովուրդ։ Շնորհակալություն։ Abusé à l'éternité.